Զինվորիկավոր Մարկարյան բարեգործական կազմակերպությունն այսօր այցելեց եւս մի դպրոցի։ Նիկոլայ Գոգոլի անվան թիվ 35 միջնակարգ դպրոցի առաջին դասարանցիները մեծ ոգևորությամբ ընդունեցին մեզ։ Մենք նրանց համար եւս պատրաստել էինք հատուկ նվերներ։ Իմ եւ Երևանի Գոգոլի անվան համար 35 հիմնական դպրոցի անձնակազմի անունից շնորհավորում եմ բոլորին գիտելիքի օրվա կապակցությամբ։ Գիտելիքի օրը ինչպես ցանկացած ժողովրդի, այնպես էլ եւ ոչ միայն այնպես էլ այլև ավելի շատ հայ ժողովրդի համար ունի կարևոր նշանակություն, որտեւ հայը միշտ կարևորել է գիտությունը, դպրությունը, մշակույթը եւ այդ ամենով է դիմագրավել բոլոր արաբիկներին։ Նիկոլայ Գոգոլի անվան միջնակարգ դպրոցն ուներ իր առանձնահատկությունը։ Տարիներ առաջ այս դպրոցում է սովորել ապրիլյան քարորիա պատերազմի հերոս Արմենա Կուրֆանյանը։ Դպրոցին կից կառուցվել է մերորյա հերոսի անվան հրաձգարան, որը կառուցվել է միմիայն դպրոցի աշխատակազմի աջակցությամբ։ Ապրիլյան քարորիա պատերազմի թողած վերքերը երբեք էլ չեն սպիանա, ինչպես որ երբեք չեն վերադառնա այն հերոսներն, ովքեր ընկան մարտում, սակայն նրանց շարքերում կռվեցին ու շարունակում են ապրել մահին հաղթած քաջերը։ Արմենա Կուրֆանյանը ավարտել է մեր դպրոցը, ընդ որում նա եղել է ռուսական դասարանի շրջանավարտ, ռուսերենով ուսուցման դասարանի, որտեղ նրանց ընտանիքը սկզբում սովորել է, նրանց արմենական սկզբում սովորել է մեր դպրոցում տարական դասարաններում, այնուհետև մեկնել են Ռուսաստանի դաշնություն, որից հետո արդեն, եթե չեմ սխալվում, 8-րդ դասարանում վերադարձել է հայրեր, վերադարձել է իրենց ընտանիքը հայրենիք, և նա ուսումը սկսել է շարունակել Երևանի դպրոցում, որտեղից որ գնացել էր, և ավարտել է դպրոցի 10-րդ դասարանը։ Մեր սիրելի աշակերտներից է եղել։ Իհարկե աշակերտներ կան, քանի որ մեծ դպրոց է, բնականաբար, ասենք, թող չնեղանան այդ շրջանավարտները, բոլորը հիշվող չեն լինում։ Եվ էլի պատահական չի, որ մենք մեր նորակառույց արդեն հրաձգարանը որոշեցինք կոչել իր անունով։ Էլում անունով պետք է կոչենք, չէ՞, եթե ոչ Արմենա Կուրֆանյանի, որովհետև կապվում էր իր հետ։ Եվ այն հաջողություններն էլ, որ մենք ունենում էինք հրաձգության և ընդհանրապես էքսպորտի ասպարեզում այդ տարիներին, մեծապես պայմանավորված էր իր մասնակցությամբ։ Ինքը մեկ անգամ չէ, որ ասենք դպրոցի համար բարձր հորիզոնականներ է ապահովել, բարձր տեղեր է բերել և դպրոցի անունը բարձր է հնչել միայն իր մասնակցության շնորհիվ։ Կրկին շնորհավորելով բոլոր դպրոցականներին, մաղթում ենք ուսումնական հաջողություններով լիտարի։ Մեր բարեգործական աշխատանքներն էլ ավելի շատ կլինեն, եթե դուք լինեք մեր ակտիվ հետևորդն ու մեր թիմի անդամը։ Ներբեռնեք մեր հավելվածները Play Market-ից և App Store-ից։ Եղեք այս զինվորի կողքին։